Մի քիչ ժեստերի լեզվով, մի քիչ էլ դիմախաղի օգնությամբ դպրոցականները շփվում են լսողական խնդիրներ ունեցող երեխաների հետ։ Ասում են, յուրաքանչյուրն իր լեզվով է խոսում, կարևորը իրար հասկանում են։ Ընդհանրապես չեմ շփվել խոսելու համար երեխաների հետ, ու զարմանալի էր, բարդ է իրանց համար հաստատ, բայց որ իրանք տենց ուժեղ են ու կարողացել են այդքան հաղթահարեն, չէի պատկերացնում։ Զարգացման նախաձեռնություններ հասարակական կազմակերպությունը արդեն 6 ամիս է փորձում է Խուլու համրերի նորաբաց կենտրոնում ժեստերի լեզուն հաղորդակցման միջոց դարձնել։ Այս անգամ որոշեցին Կապանի կրթօջախների դպրոցականերին և լսողական խնդիրներ ունեցող երեխաներին հավաքել էլեկտրոնային գրադարանում։ Համոզված եմ, որ նրանց ընկալումը ինչ-որ կերպ կփոխվի և նրանք այլ ավելի հանդուրժող և ավելի բաց կլինեն նման խնդիրներ ունեցող երեխաներին իրենց չարքերը ներառելու գործում։ Կամավոր Ինա Կարապետյանը լսողական խնդիրներ ունեցող երեխաներին անգլերեն է սովորեցնում։ Ասում է, ժեստերի լեզուն էլ պակաս բարդ չէ։ Ունենք հիմա խուլ երեխաներ, որոնք չեն սովորում ժեստերի լեզու, վստահ լինելով իրենց ուժերի վրա և իմանալով, որ մի օր նրանք հաստատ կխոսեն և լսողական սարքերի միջոցով կկարողանան կազմակերպել իրենց առօրյական։ Շփումից ու խաղերից հետո դպրոցականների համար ֆիլմ ցուցադրվեց, որը զարգացման նախաձեռնություններ հասարակական կազմակերպությանը տրամադրել էր ԱՄՆ դեսպանատունը։ Սա պատմություն է իծնե ձեռքեր չունեցող աղջկա մասին, ով հետագայում օդաչու դարձավ։ Կազմակերպիչների խոսքով, եթե անգամ բնության կողմից սահմանափակումներ են դրված, պետք չէ թևաթափ լինել, իսկ երազանքներին հասնելու համար միշտ էլ ուղիներ գտնվում են։